Տեր Զենոնը Սուրբ Աննա եկեղեցում կարգ է կատարում Նարեկ Սարգսակյան Պետրոսյանի հոգու խաղաղության ու հանգստության համար։ Մենք միասին մեր վերջին ուխտագնացությունը սեպտեմբերի 26-ին էր։ Միասին գնացել ենք աղավնավանք, միասին պատարակ մատուցեցինք ու չգիտես ինչի, այդ հոգուս ասում է քարոզի մեջ ասում է աղոտ կարեք խաղաղության համար, աղոտ կարեք խաղաղության համար ու Նարեկ Սարգսակյանի այդ նկարը կա, որ խաչվառա ձեռքը, այսինքն դրոշը, Քրիստոսի դրոշը, այդ հենց այդ վերջի օրվան նկարն է։ Լսենք խոսքը մեծերին, որդիներն ենք մենք։ Սարգսակյանը զինվորների մոտ ռազմիդաշտ էր մեկնել 44-օրյա պատերազմի առաջին օրերին, 11 օր Հադրութի մարտական հենակետերում էր, խաչը զրահաբ աչկոնի գրպանում։ Այնտեղ էր ուր հուսադրման հոգևոր ծառայության կազմակերպման կարիք կար։ Ծննդով արցախցի Նարեկ Սարգսակյանը Մարտունու զորամաս հասնելու ճանապարհին է զոհվել Անոթաչու Սարգի հարվածից։ Ես Նարեկ Սարգսակյանին առանց ժպիտի չեմ հիշում։ Երբ տեսել եմ կամ անգամ երբ որ ջղայնացել եմ իր վրա, որտեղ տենց էլ էր լինում, որ Նարեկ Սարգսակյանը շաբաթ-կիրակին Նավասար Սրբազան հոր օրհնությամբ նաև ծառայություն էր բերում Սուրբ Աննա կաթոլիկ է, հա, եկեղեցիներում։ Այսինքն եթե անգամ ջղայնանում է իր վրա, իր պատասխանը ժպիտ էր էլ։ Բարի կենսախինդ Երանդուն, Նարեկ Սարգսակյանին ընկերներն այսպես են հիշում։ Սարգսակյանը չափազանց պատասխանատու էր վերաբերվում եկեղեցում իր ծառայությանը։ Նույնչափ բծախնդիր է եղել նաև իր ուխտավորի ուղեցույց գիրքը կազմելիս, մինչև պատերազմն էր նախաձեռնել գրքի հրատարակումը։ Մայրաթորում գործող Լուսավորչի Կանթեղ եկեղեցասիրած միությունը ղեկավարելու ժամանակ էր զգացել ուխտի շարականների ռազմահայրենասիրական երգերի ուղեցույց ունենալու անհրաժեշտությունը։ Նարեկը ամբողջ երևի ես 19-20 թվերին զբաղվեց այդ հարցով, եթե միջև այդ հայր դերենիկի հետ այդպես ուղակի տպվել, բաժանվել էր երիտասարդներին ու միտք էր եղել, որպիսի կազմվի ուղեցույց, փոքր այդպես կիսատ էր մնացել, հետո երբ որ նշանակվեց ինքը Սուրբ Երրորդություն, հետո Սուրբ Աննա, Տեր Զենոնի նախաձեռնությամբ որոշեցին, որ արդեն իրոք այդպես տպագրվի ուղեցույց։ Կնոջ Մարիամի հետ էր աշխատում գրքի վրա։ Ինքնուրույն էր սովորել համակարգչային ծրագիրը, որով գրքի շապիկն է ձևավորել։ Ուխտավորի ճանապարհն է, արահետներով ու ծառուղիներով։ Ամեն մի մասնիկ, ամեն նախշը գտնելուց ուրախանում էր, ասում էր, «Ես ստացվեց, արի նայի Մարիամս, ես մի երգ կդնենք, ես մի աղոտ կդնենք»։ Այ ու հա, ականջակալներով միշտ լսում էր այդ երգերը։ Այդ պատրաստման ընթացքում ասում էր, «Սենց կերգենք, հետո ես մեկը կերգենք»։ Այսինքն ինքը այդ հաջորդականությունն էլ էր արդեն պատկերացնում, որ երգից հետո որը կերգենք։ Ուխտավորի ուղեցույցը եռամաս է, առաջին մասում ուխտագնացության համար կարևոր և ընդունված շարականներ են՝ հոգևոր երգեր, աղոթքներ, քաղված ժամագրքից և հայ եկեղեցու հայրերի աղոթական ժառանգությունից։ Երկրորդ մասը ներառում է ազգային ազատագրական, իսկ երրորդը ժողովրդական քնարական երգեր, նախատեսված հետդարձի ճանապարհի համար։ Նարեկի ձայնը չէր լռում, ինքը թեկուզ արդեն են վերջի շնչում սենց կտրված էլ լիներ ձայնը, այդ ամբողջ ճանապարհներին երգելով, հետո եկեղեցում պատարակ, ժամերգություն անելով, երգելով, չէր կտրվում, սենց սկտրված ձայնով անգամ երգում էր, ուխտավորներ ասում էր, «Լավ, Նարեկ ջան, թող ուրիշ մեկը երգի, ուրիշ մեկը ասի»։ Ինքը միջև վերջին այդ կանգ առը, միջև ավարտը երգում էր։ Ճանապարհին դու զգում էիր և հոգևոր էներգիա, և առհասարակ մարդկային այդ կենսախնդության, աշխուժության էներգիան, այսինքն ամեն ինչ իր մեջ կար, և կարելի ասել լավագույն ուղեկիցներից էր ուխտի ժամանակ, իր զուլալ ձայնով նա ուխտերի ժամանակ երգում էր, և բոլորս միանում էինք։ Գրքի էջերի ձևավորումը, երգերի դասավորությունն արվել են Նարեկ Սարգսակյանի պատկերացումներին հավատարիմ։ Միայն չնչին ուղումներ են արվել տեքստում, չփոխելով ընդհանուր մոտեցումներն ու սկզբունքները։ Ուղեցույցը բացելիս ասում է Տեր Զենոնը, ուխտավորն առաջին հերթին Նարեկին կգտնի։ Որովհետև Նարեկ ապրել այս ամեն մի աղոտկով, ամեն մի երգով, լինի հոգևոր, լինի շարականներ, թե լինի հայրենասիրական, ինքը իր ապրումով ընտրել է այս ամեն ինչ, ու դրա համար վստահ եմ, ուխտավորը, երբ որ բացելու այս ուղեցույցը, ինքը տեսնելու առաջ հերթին, հա, Նարեկի շուրթերով քարոզվող Քրիստոսին։ Անուշ Արաքելյան, Հարություն Տոլանյան, եկեղեցական կյանք։